41 բազմամարտ ստորագրել է, որ մեր երկրի հապանման միջոցը փոխվի, որ կանխատեսական որ օրենսդիր մարմին ընկածությունների ստորագրանքը կարող է ազդել։ Այդ հարցը ինչ պետք է ուղղեք, հապանման միջոց կանանավորումը, կանանավորման փոխելու հարցը դատախազ։ Միրոպ է հերթով խնդրում։ Ուղի կապլանանը հարցակնվել են դու։ Ուրեմն անհրաժեշտությունը տեսնում է քննիչը հարցակննելու կամ չհարցակննելու պարագայում նույնպես պետք է հիմնավորված լինի։ Ես մի քանի անգամ այդ մասին խոսել եմ։ Ուրեմն եթե քրեական գործով բացահայտման ենթակա հանգամանքների մասին որևէ պաշտոնատար անձ կարող է որևէ նշանակալի տեղեկություն հայտնել, նա հարցական վերջ։ Պարոն Խաչատրյան, Ռոբերտ Քոչարյանի կալանավորումից հետո հնչեցին գնահատականներ հատկապես փաստաբանների կողմից։ Դավիթ Հարությունյանը ասաց անհայտ անգրագիտության մեջ։ Քաղաքական հետապնդում որակեցին այս ամեն ինչը, բացի այդ նշեցին, որ իրավական անգրագիտություն է տեղի ունեցել նաև քննիչների կողմից, այդ մեղադրանքի առաջադրման հետ կապված ասացին, որ ոչ մի հստակություն չկա մարդկանց։ Ես չեմ իջնում իրենց մակարդակին եւ անձնական վիրավորանքներով իրենց պատասխանել չեմ ցանկանում։ Մեր մեղադրանքի որոշումը այնքան հստակ է, այնքան պարզ է եւ այնքան հիմնավորված, որ ինձ համար նույնիսկ անհասկանալի է եւ տեղտեղ նաեւ ծիծաղելի այդ որոշակի մանիպուլյացիաները, որոնք փորձում են արվել պաշտպանական կողմի ներկայացուցիչների կողմից, ինչպես նաև քաղաքական այդ հայտարարությունները։ Ուրեմն ինչու է մեղադրվում Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվում է սահմանադրական կարգը բռնի տապալելու մեջ։ Ուրեմն նման մեղադրանք առաջադրելու համար հիմք է հանդիսացել բանակի ներգրավումը։ Բանակի ներգրավումը քաղաքական գործընթացներում արգելված էր, ինչպես նախկին, այնպես էլ սահմանադրության ներկայիս խմբագրությամբ։ Բանակի ներգրավումը, զինված ուժերի ներգրավումը քաղաքական գործընթացներում անթույլատրելի է։ Բանակի զինված ուժերի ներգրավում կարող էր լինել միայն այն դեպքում, երբ հայտարված լիներ ռազմական դրություն։ Ինչպես գիտեք, ռազմական դրություն հայտարված չի եղել։ Սա այնքան պարզ է, այնքան հստակ է, որ ես նույնիսկ չեմ հասկանում այս աղմուկը, որ վարձով։ Հայտարարել են փաստաբանների կողմից եւ նաեւ Ռոբերտ Քոչյանի կողմից հատեր շահարկում, որ իրենք հավիրել են որպես ՎԿ այնուհետեւ եւ հարցակնել են անմիջապես որպես մեղադրյալ։ Այս հարցում կա ինչ-որ խնդիր։ Ուրեմն քրեական դատավարությունը դինամիկ process է։ Այսինքն ապացույցների ձեռքբերումը տեղի ունենում անընդհատ։ Ամեն ժամ, ամեն օր, ուզեք ամեն վայրկյան։ Եվ այն եւ անձի կարգավիճակը գնահատվում է այդ ապացույցների համակցության հիման վրա։ Ենթադրենք այսօր անձը անձին մեղադրանք առաջադրելու համար չկա բավարար այդ համակցություն։ Մի ժամ հետո որոշակի ապացույցներ ձեռք բերելուց հետո կարող է այդ համակցությունը, այդ ապացույցը մյուս ապացույցների հետ համադրվելով վարոտինականացնող մարմինը գա եզրահանգման, որ այդ համակցությունը, որը բավարար է անձին մեղադրարի կարգավիճակ տալու համար, արկա լինի։ Տվյալ դեպքում, եթե անձը նման ապացույցների արկայության դեպքում հարցակումի որպես ՎԿ, մենք հաղթած կլինենք տվյալ անձի իրավունքը։ Ինչու՞ չի ծանուցվել, պարոն Խաչատրյան, այդ դեպքում ինչու՞ չի ծանուցվել մինչև գալը, որպես մեղադրական նման կարգ գոյություն ունի։ Ոչ, խախտում չկա։ Եվ անմիջապես, երբ որ պետք է քննչական գործողություն կատարվեր, նրան ծանուցվել է, որ նա ունի արդեն մեղադրարի կարգավիճակ։ Հակառակ դեպքում, եթե նա հարցակումներ որպես ՎԿ կլիներ խախտում իրավ։ Պահանջներ հիմնավոր, այսինքն կարծիքներ կան, որ գործում ներառված այսպես ցուցումները, փաստական հիմքերը թերի են, այս առումով փաստահավաք խմբի ներկայությունները բավականին այսպես հիմնավոր կարելի համարել, իսկանով է հղում կատարվել, իսկանով է լույս դրվել այս փաստահավաք խմբի ներկայությունների։ Ուրեմն փաստահավաք խմբի տեղեկությունները իհարկե ստուգվում են,
Դրանց հիման վրա ձեռք են բերվում դատավարական արդեն ընթացակարգերով ապացույցներ, հարցակում են վկաներ, կատարվում են արգրավումներ այդ փաստաթղթերի, զննություններ, այսինքն այդ տվյալները, որոնք կան փաստաբան խմբի զեկույցներում, դրանց տրվում է դատավարական պատշաճ վիճակ, կարգավիճակ է տրվում այդ ապացույցներին։ Հաջորդ։ Պարոն Մեղադրյանք է առաջադրվել, հա, ըստ էության վերջին շրջանում քննարկումներ են, որ 2008-ին նման հոդված չկա ու խմբագրությունից հետո է 2009-ին։ Ես մի քանի անգամ դրան անդրադարձել եմ, եթե նկատել եք այս վերջում Ռոբերտ Քոչյանի պաշտպանները նույնպես ընդունեցին, որ այդ մեղադրանքը այդ հոդվածով ներկայացնելը հիմնավոր է։ Պարոն Խաչատրյան, ամեն դեպքում Ռոբերտ Քոչարյանի կալանքի, նրան կալանավորելով այդ քննությունը շարունակելու գործընթացը քննադատեցին այսպես, հա, շատ զգույշ եւ դաշնակցություն եւ նաեւ Քոչարյանի այլ համակիցների ուրիշ ինչի մասին է խոսքը։ Հիմա երբ ստորագրահավաք է նրան ազատ արձակելու եւ ազատության մեջ շարունակելու քննությունը, ձեր կարծիքով, եթե նա նույն ազատության մեջ խոչընդոտելու է քննությունը, ուրեմն խափանման միջոցը ընտրվում է ելնելով այն անհրաժեշտությունից, որ ապահովի կասկածյալի կամ մեղադրյալի պատշաճ վարքագիծը վարույթի ընթացքում։ Ինչ է նշանակում պատշաճ վարքագիծը։ Ուրեմն թյուր կարծիք կա ձևավորված հասարակության մեջ, որ պատշաճ վարքագիծը ընդամենը փախուստի դիմելն է, փախուստի դիմելու հավանականությունն է։ Բայց միշտ մոռացվում է երկրորդ, իմ կարծիքով առավել կարևոր հանգամանքը, որ պատշաճ վարքագծի բաղադրիչը ամենակարևոր մեղադրյալի կողմից վարույթին մասնակցող, քրեական դատավարությանը մասնակցող անձանց վրա ապօրինի ազդեցությունը բացառելն է։ Այս հենց այս կարևոր նախապայմանից ելնելով ես գտնում եմ, որ Ռոբերտ Քոչյանին կալանքի տակ պահելը անհրաժեշտ է։ Այս պահին անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք լրիվ ծավալով քննություն կատարել եւ բացառվի նրա ապօրինի ազդեցությունը վարույթի մասնակիցների քրեական դատավարության մասին։ Պարոն, ռուսական մամուլի վերցրել սկսեց Սուրժան առել ձեր եղբոր Սորոսի, հա, հիմնադրամի տնօրենի հետ ձեր կապը։ Ինչպես կմեկնաբանեք, վտանգներ են տեսնում, համեմատություններ են տանում, այս առումով ինչ կասեք։ Հիմարություններ չեմ մեկնաբանում։ Եվ պարոն Խաչատրյան, այո, Խաչատրյան Դավիթը իմ հարազատ եղբայրն է, բայց մնացածը, այն ինչ որ գրվում է, արդեն ասացի, հիմարություններ չեմ մեկնաբանում։ Խաչատրյան, գործող քննիչ հետո հայտարարության հանդես եկավ Ռուսաստանի արտգործ նախարարը, համարելով, որ իշխանությունները, այսպես ասած, իրենց վիճակած սկզբունքերի շրջանակում չեն եւ բարդան հետապնդումներ են, հա, իրականացնում այս համատեքստը, կարող է Ռուսաստանի արձագանքը ազդեցություն ունենալ միջազգային մարմինների հետագա գործընթացին։ Նույն հատուկ քննչական ծառայության ղեկավար այն Պաշտոնյան չէ, որը պետք է մեկնաբանի այլ երկրի արտաքին գերատեսչության ղեկավարի խոսքերը։ Ես ընդամենը իմ մասով կասեմ, որ քաղաքական հետապնդման մասին խոսք անգամ լինել չի կարող։ Ես նորից կրկնում եմ, որ այս process-ը խիստ իրավական ընթացակարգերում է եւ շահարկողներին, որոնք բազմիցս փորձում են շարկել, թե իբր հատուկ քննչական ծառայության մեղադրանքի որոշման մեջ կա դրույթ, որով հատուկ քննչական ծառայությունը կասկածի տակ է դնում ընտրությունների արդյունքները, ես պաշտոնապես հայտարում եմ, որ մեր որոշման մեջ նման դրույթ չկա, մենք կասկածի տակ չենք դրել ընտրությունների արդյունքները, մենք ընդամենը նշել ենք, որ այն քաղաքացիները, որոնք ընտրությունների արդյունքները համարել են կեղծված, դուրս են եկել փողոց իրենց իրավունքները վերականգնելու համար, այսքանը։ Պարոն Խաչատրյան, քննիչի հասցեին ինչ-որ սպառնալիքներ կամ կոռուպցիոն առաջարկներ մասին տեղեկացնել։ Ոչ, նման տեղեկություն չունեմ։ Պարոն Խաչատրյան, այս երկու օրը խոսվում է նաև Միքայել Հարությունյանի Ռուսաստանի քաղաքացի մասին նման տեղեկություն չունենք։ Այսինքն ՀԿՑ-ն դրանով չի հետաքրքրվել, որ երկրի բարձագույնի պաշտոնից բաղկացած անձը կարող է լինել այլ երկրի։ Ախ, ես ասացի, որ նման տեղեկություն չունենք։ Մեր տեղեկություններով Միքայել Հարությունյանը միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Պատրաստվում եք ստուգել այդ տեղեկատվությունը։ Կստուգենք, որ ասում եք ստուգենք։